Սիրելի հայրենակիցներ, ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել կրթական համակարգում իրականացվող քաղաքականության առերևույթ չնկատվող մի գործընթացի մասին։ Խոսելու եմ բուհերի պրոֆեսորադասախոսական կազմի համալրման, օրենսդրության պահանջի կատարման կամ ավելի ճիշտ չկատարման գործընթացի մասին, որը փաստացիորեն իրականացվում է արդեն 2 և ավելի տարիներ որոշ բուհերում։ Եթե բուհերի խոշորացման քաղաքականության այսօրվա գովազդը բացահայտում է մեր երկրի կրթական համակարգը քանդելու այս իշխանությունների նպատակը, ապա դասախոսական կազմի համալրման մրցութայնության պահանջի չկատարումը կրթական համակարգը քանդելու քողարկված գործընթաց է։ Այս իշխանությունները հենց սկզբից սկսեցին հոգաբարձուների խորհրդի կազմի փոփոխությամբ բուհերում նշանակել իրենց սրտի ուզած ռեկտորներին, ովքեր էլ կառուցվածքային փոփոխությունների անվան տակ փորձեցին բուհերում ունենալ իրենց սրտի ուզած ամբիոնի վարիշներ ու դեկաններ, հիմա էլ անցել են դա աշխատանքային պայմանագրով, որին սակայն նախորդելու է բաց մրցութային ընտրություն։ Չի կատարվում կառավարության 311M հրամանի 3-րդ կետը, ըստ որի բուհում սահմանվում է պրոֆեսորադասախոս կազմի համալրման պայմանագրային եղանակ, որին նախորդում է թեկնածուների ընտրության մրցութային կարգը։ Օրինական այս պահանջների չկատարման արդյունքում շատ բուհերում դասախոսների կեսից ավելին այսօր աշխատում է ընդամենը ռեկտրի հետ կնքած անհատական աշխատանքային պայմանագրով, մինչև մեկ, լավագույն դեպքում մեկ ուսումնական տարի ժամկետով։ Այդ մեխանիզմով բուհերն ազատվում են պայքարող, փորձառու, իրենց համար անցանկալի դասախոսներից, իսկ նրանցից ազատվելու պարագայում հետագայում բուհերի փակվելն ու մայրաքաղաքից հանելը ավելի դյուրին է դառնալու։ Եթե սակրթական համակարգի քանդել չէ, ապա ինչ է։ Նշեմ, որ նույն իրավիճակն ունենք Վանաձորի պետական համալսարանում, սակայն ինչ որտեղ նաև իմ համառության ու հետևողականության արդյունքում այսօր ՎՊՀ-ի հոգաբարձուների խորհուրդը, բարձրագույն կրթության գիտական կոմիտեն պարտադրել են ՎՊՀ ռեկտորին գարնան անպայմանորեն կատարել օրենքի պահանջը, անցկացնել այդ մրցույթները։ Պատրաստ եմ հանդիպելու և քննարկելու նաև այլ բուհերի դասախոսների հետ իրենց բուհում նմանատիպ խնդրին լուծում տալու նպատակով։ Հարգելի դասախոսներ, մի հանդուրժեք ձեր նկատմամբ նման անօրինական վերաբերմունք ինչ-որ ռեկտրի կողմից։ Մի թույլ տվեք, որ խաթարվի ՀՀ բուհերի բնականոն գործունեությունը։ Միայն միասնական պայքարի օգնությամբ, միասնական պայքարին միանալով կարող ենք հեռացնել այս իշխանություններին իրենց ազգադավ գործունեությունը իրականացնելուց։ Չեք կարողանում, էլի։ Պետք է մի բառ անպայման ասեք, էլ այդ շուտ ասելուկներից։ Ազգադավը դուք եք, ձեր ամբողջ կուսակցությունն է։ Գյուրգեն Մելքոնյան, Գյուրգեն Մելքոնյան։ Ու ես դա կարող եմ դա ապացուցել ի տարբերություն ձեզ։